Քրիստոս, ամեն։ Ուրախ եմ, որ ձեր մեջ ենք, սիրելիներ, որ Տերը այսօր էլ շնոր արեց ինձ էլ ձեզ էլ, այսպես միատեղ հավաքվելու, միատեղ գալու, իր փառքի հաղորդ լինելու, իր լույսին հաղորդակից լինելու, որովհետև ասում է, եթե մենք լույսի մեջ ենք քայլում, բայց իրար այդ հաղորդակցություն չունենք, նշանակում է մենք սուտ ենք խոսում, որովհետև Աստված լույս է եւ ասում է, եթե մենք ասում ենք, թե Աստված լույս է, մենք էլ պիտի լույսի մեջ քայլենք, որովհետև Հիսուսին հավատալը ոչ միայն հավատալ է մտքով, ոչ միայն հավատալ է բերանով, այլև ամբողջ էությամբ մեր մարմնով, եւ հավատքը նա է, որ արտահայտվում է մեր գործերով, եւ այսօր մենք արտահայտել ենք մեր հավատքը միատեղ գալով, փառք Տիրոջ։ Միշտ փառաբանենք, ասենք փառք քեզ Տեր։ Այո, ամեն։ Մեր մոտ ավելի ցուրտ է Վանաձորում։ Ձեր մոտ էլ է ցուրտ, բայց Վանաձորում ավելի ցուրտ է։ Բայց մենք մտածում ենք, որ Տիրոջ ներկայությունը, երբ որ մենք վայելում ենք, ցուրտը դառնում է տաք, համաձայն եք։ Խավարը դառնում է լույս, դևերը փախչում են եւ թակավորում է սերը եւ Քրիստոսի խաղաղությունը։ Թողոքնյալ լինի մեր Տերը Հիսուս Քրիստոսը։ Սիրելիներ, երբ որ 2000 տարիներ առաջ մեր Տիրոջը հարցրեցին, թե այս աշխարհի վաղճանը ինչ է լինելու եւ ինչպես ինքը պիտի գա, ինքը որոշակի բաներ ասեց, թե ինչեր պիտի նախորդեն իր երկրորդ գալստյանը, որ ինքը պիտի գա այս աշխարհը դատելու կենդանիներին եւ մեռելներին, ինքը պիտի գա հարցեր լուծելու եւ ինչքան է ուզում, որպեսզի մենք կարողանանք ճիշտ հասկանալ իր միտքը, իր ծրագիրը եւ իր կամքը։ Եվ փառք Տիրոջ է, որ այսօր մեր ձեռքին կա մեզը ստեղծող Աստծո, տիեզերքը ստեղծող Աստծո ծրագիրը մեր մայրենի լեզվով։ Սա Աստծո ողորմությունն ու շնորհն է, սիրելիներ։ Եվ շնորհակալ ենք նաեւ Մեսրոպ Մաշտոցից, որ ինքը ամեն ջանքը չխնայեց, որպեսզի թարգմանի այս քանչելի Աստծո խոսքը, որ այսօր սերունդները կարդան, մենք կարդանք, մեզանից առաջները կարդացած լինեն կամ կարդացել են, մեզանից հետոները մինչև Հիսուս Քրիստոսի գալուստը։ Եվ կարդալը մի բան է, լսելը մի բան է, բայց Աստծուն հավատալը եւ Աստծո հետևից քայլելը ու նրա ասածները անելը մի այլ բան։ Երբեմն մենք հորինովի աստվածներ ենք սարքում մեր մտքերի մեջ, բայց Աստված ուզում է, որպեսզի քանդի մեր միջից այդ կուրքերը եւ ինքը թակավորի մեր սրտի մեջ, եւ ինքը թակավորի մեր հոգու մեջ, ինքը թակավորի մեր մտքի մեջ, եւ մեր սեղանի կենտրոնում, մեր սրտի կենտրոնում ինքը լինի։ Եվ որ ինքը լինի մեր կենտրոնում, մեր կիզակետը ինքը լինի, մեր խոսքերը կլինեն իր խոսքերը, մեր գործերը իր գործերը կլինեն, մեր մտածողությունը կլինի իր մտածողությունը, եւ մենք այդ ժամանակ, սիրելի եղբայրներ, քույրեր, կարող ենք լինել աղ, լույս եւ Քրիստոսի բուրմունքը։ Երբ որ հարցրեցին, թե ինչ պիտի լինի աշխարհի վաղճանը եւ քո գալստյան օրը ինչպիսին պիտի լինի, Հիսուս Քրիստոս մի քանի բաներ ասեց, որ այսօր էլ մենք տեսնում ենք իրականացում այդ մի քանի բաների։ Շատ բաներ չասեց, բայց որոշ բաներ ասեց, որ եթե մենք միտք ունենանք, հոգի ունենանք, մենք կարող ենք տեսնել այդ բաների կատարվելը եւ իրականացումը։ Ինքը ասեց, որ պիտի իր գալստից առաջ տեղի ունենան պատերազմներ, պիտի լինեն պահեր, երբ ազգի վրա պիտի վերկենա եւ թագավորություն թագավորության վրա, պիտի լինեն համաճարակներ, անժամանակ մահեր, պիտի լինի սով եւ պիտի լինեն հալածանքներ քրիստոնյաների հանդեպ, պիտի լինի նեղություն եւ շատ սուտ մարգարեներ պիտի ելնեն եւ շատերին պիտի մոլորեսնեն։ Այս ամեն բաների այսպես արագանալը տեսնում ենք այսօր ամենքս։ Բայց ոմանք տեսնում են ու միայն տեսնում են, ոմանք տեսնում են եւ խրատներ են քաղում եւ Աստուն ասում են, ինչ անենք Տեր։ Այս ամեն բաները, որ դու դարեր առաջ ասել ես, այսօր ավելի ահագնացել է, ավելի շատացել է, ավելի կատարվում է, եւ մենք տեսնում ենք այդ ամեն բաները։ Տեսնում ենք պատերազմները, երկրաշարժները, տեսնում ենք հալածանքները տարբեր ազգերի մեջ քրիստոնյաների հանդեպ։ Ինչ անենք մենք։
Եվ ասում է Տերը, անօրենության շատանալու համար շատերի սերը պիտի պաղի, բայց ով որ մինչև վերջ համբերի, նա պիտի ապրի։ Եվ արքայության ավետարանը, Հիսուս Քրիստոսի բարի լուրը, այսինքն, պիտի քարոզվի ամբողջ աշխարհում բոլորին վկայություն լինելու համար, եւ պիտի գա վերջը, պիտի գա Քրիստոսը։ Այսօր քարոզվում է նաեւ ավետարանը, սիրելի եղբայրներ, քույրեր, քարոզվում է ամբողջ աշխարհում, քարոզվում է տարբեր ձևերով, տարբեր միջոցներով, քարոզվում է, մարդիկ լսում են, բայց այսօր ես ուզում եմ այդ ամեն բաները դուք տեսնում եք, այսօր ավելի մենք մի քիչ կենտրոնանանք միասին անօրենությունների վրա։ Ինչու? Որովհետև անօրենությունները, երբ որ սկսեն շատանալ, շատերի սերը պիտի պաղի։ Ես կարող ենք երկու տեսանկյունից նայել այս բանը, աշխարհի սերը պիտի պաղի։ Այսօր մենք տեսնում ենք աշխարհի մարդիկը, որոնք անտարբեր են իրենց հարազատների հանդեպ, իրենց երեխաներ կան իրենց ծնողների հանդեպ են անտարբեր, այսպես սերը պաղել է, անօրենությունները շատանում է, էգոիզմը ավելի առաջնային է դառնում մարդկանց մոտ, եսասիրությունը, անձնասիրությունը կամ դրամասիրությունը, եւ անօրենությունների շատանալու պատճառով շատերի սերը, ասում է, պիտի պաղի։ Մենք տեսնում ենք անօրենություններ, մենք էլ քրիստոնյաներ ենք կոչվում, մեզ համարում ենք քրիստոնյաներ, հիմա լավն ենք, թե վատն ենք, դուք գիտեք ու Աստված, բայց Աստված ուզում է, որպեսզի մենք լավը լինենք, լինենք այն քրիստոնյան, որ իր սրտի ուզած մարդիկն են։ Մենք բոլորս էլ սխալներ ունենք, սիրելիներ, մենք բոլորս մեղքեր ունենք։ Երբ որ ես նայում եմ Դավիթի կյանքը, Դավիթ թագավորի, Սաղմոսերգուի, այդ քանչելի սաղմոսները գրողին, իր կյանքը, երբ որ նայում ես, տեսնում ես սխալներ, անկումներ, տեսնում ես օրհնություններ, զորություններ իր կյանքի մեջ, տեսնում ես Աստծո ներկայությունը իր կյանքի մեջ, տեսնում ես պահեր, երբ որ ինքը աղաղակում էր, ասում էր, ով Աստված, ինչու ինձ թողեցիր, Սաղմոս էր գրում, այս ամենը նրա կյանքի մեջ կար, բայց երբ որ Աստված նրան կանչում էր եւ ընտրում էր, ասում էր, ես իմ սրտի համապատասխան մարդ տեսա Դավիթին։ Ինչի համար այս ամենը ասեցի, որ մենք էլ մարդ ենք, սիրելիներ, հնարավոր է սխալներ ունենալ, մեղքեր ունենալ, այսօր ապաշխարության օր է, ամեն օրը, որ դու ապրում ես, ապաշխարության օր է, ամեն օր Տիրոջը խնդրի, որ քեզ ցույց տա այն սխալն ու մեղքը, որը կա քո եւ Աստծո միջև, բոլորս էլ ունենք, խոսքով, մտքով, գործով, խնդրիր, որպեսի Տերը ների քո մեղքերը, եւ նաեւ զորություն խնդրի Աստծուց, եւ հավատա, որ ինքը կզորացնի քեզ, որ հետագա մեղքերի մեջ չընկնես, եւ դու զորավոր մեկը կլինես, որովհետեւ քո մեջ ոչ թե վախկոտության հոգի է Աստված դրել, հապա զորության, զգաստության եւ սիրով, փառք Տիրոջը մեր մեջ ինքը դա դրել է, այդ հոգին, Սուրբ Հոգին, նաեւ այդ հոգին է զորության, զգաստության եւ սիրով։ Եվ մենք պիտի մեր դիրքը Քրիստոսի մեջ ճանաչենք, որ զորավոր մարդիկ լինենք, ապա թե ոչ, մենք կենտրոնանանք մեղքի վրա, կենտրոնանանք անօրենությունների վրա, որ գնալով պիտի շատանան, թե մեր սերը կպաղի, թե մենք կդառնանք այսպես թառամած քրիստոնյաներ, ոչ պիտանի, մարմնավոր քրիստոնյաներ, որոնց մասին Աստված ասում է, ես իրենց չեմ հաճում։ Այդ վերջերս ես շատ խորհրդացում եմ, ասում եմ, Տեր, ցույց տուր իմ մարմնավոր վիճակները, մարդ եմ էլի, մենք հո կատարյալ չենք, ձգտում ենք կատարելության, մենք հո սուրբ չենք, ձգտում ենք սրբության, եւ ուզում ենք սուրբ ապրել, բայց այդ սրբության ճանապարհին երբեմն անկում ենք ունենում, երբեմն սխալվում ենք, սայթաքում ենք, եւ Աստուն հաճելի է, որ մենք գնում ենք դեպի նորից ինքը, բռնում ենք իրեն, ասում ենք, Տեր, մինչև ինչ ներես, մինչև ինչ չորնես, մինչև ինչ չառաջնորդես, ես քեզ չեմ թողնելու։ Այսպես անում ենք, թե չէ։ Եթե չեք անում, արեք, սիրելիներ, ապա Աստծո, գիտեք, այսօր քրիստոնեության մի մասը, գուցե եւ մեծ մասը, Հիսուսի սիրտը ցավացնող է։ Այլ կերպ ասած, մենք հարուստ ենք, այլևս բանի կարիք չունենք, մինչդեռ Աստված ասում է, դուք մերկ եք, թշվառ եք եւ կույր, որն է պատճառը, այն, որ այլևս կարիք չունեմ, ես իմ մեղքը չեմ տեսնում, ես տեսնում եմ ուրիշի մեղքը,
Ես մտածում եմ այլևս կարիք չկա աղոթք անելու, ես մի 10 օր արդեն աղոթք եմ արել, դուք ամեն օր պիտի աղոթք անեք, մինչև ձեր մահը, մինչև մեր մեռնելը, մենք ամեն օր, ամեն ժամանակ անդադար պիտի աղոթք անենք. Եվ միշտ պիտի փարվենք Աստծուն, միշտ պիտի Աստծո փեշերը բռնենք Տեր օրհներին, Տեր առաջնորդին, Տեր ազատագրերին, Տեր ցույց տուր իմ ճամփեքը, ցույց տուր ինձ եւ այն պահերը, եթե ես չար բաների մեջ եմ, դու ինձ ազատիր, հանիր այդ չար բաներից եւ տար փոքյանապարներով։ Սա մեր սրտի բաղդանքը պիտի լինի, սա մեր սրտի աղոթքը պիտի լինի, սա պիտի լինի մեր սրբության կյանքը Քրիստոսի մեջ։ Ապա թե ոչ, մենք կարող է թուլանանք, ընկնենք եւ մի օր էլ Աստված ասի, քեզ չեմ ճանաչում։ Ու մենք գոռանք, բղավենք, ասենք, Տեր, ախր մենք կիրակի օրերը գնում ենք պատարակի, չորեքշաբթի գալիս էինք, հետո սուր գիրք էինք երբեմն կարդում, Տերը պիտի ասի, ես ձեզ չէի ճանաչում, որովհետև դուք իմ կամքը չէիք կատարում։ Իր կամքը բարի, հաճելի եւ կատարյալ է, սիրելիներ։ Իր ծրագիրը, իր ուզածը, իր կամեցածը լավ է։ Անօրենությունները պիտի շատանան։ Ես ուզում եմ այսօր միշտ այդ Սամոսը կարդում եմ իմ եղբայրների քույրերի համար եւ հատկապես նաեւ ես առանձին, որ լինում եմ տիրոջ հետ, իմ մտորումների մեջ, իմ աղոթքների մեջ այս աղոթքը դնում եմ եւ քննում եմ իմ կյանքը, ասում եմ, Տեր, գնալով անօրենությունները շատանում են, բայց դու թույլ մի տու, որ ես քո ճամփեքից շեղվեմ, մարդ եմ էլի։ Եվ 73 Սամոսը կուզեմ կարդամ, եմ ենք ուշադրությամբ լսենք այն պահերը, երբ որ Աստծո անունը ասա, Ասաֆ անունով մի անձնավորություն, որ Աստծո մարդ էր, հավատքի մեջ էր մտել, այսօրվա 21-րդ դարի կամ ես 2000 տարվա բանով ասենք քրիստոնյա էր դարձել, աստվածապաշտ մարդ էր այս Ասաֆը, բայց մի օր Ասաֆը իր մտածողությունը, իր աչքերը, իր ամբողջ այսպես էությունը կենտրոնացրեց աշխարի վրա, որտեղ անօրենություն կար, որտեղ անբարտավանություն կար, որտեղ անարդարություն կար, եւ սկսեց նայել անարդար բաների, եւ սկսեց նայել անարդարների, այսպես օրհնություններին, այլ կերպ ասած, չակերտավոր օրհնություններին։ Հիմա կարդամ, թե ինչ կատարվեց այդ մարդու հետ։ Ինքը գիտեր, որ Աստված բարի է Իսրայելի համար, եւ գիտեր, որ Աստված բարի է սրտով մաքուրների համար, եւ այդ մարդը իր սիրտը մաքրել էր, այլ կերպ ասած, ինքը այն մեղքերը, որ ինքը գործում էր, դադարեցրել էր, այլևս չէր անում այդ մեղքերը։ Այսպիսի մի անձնավորություն էր այս Ասաֆը, բայց ասում է նա, քիչ էր մնացել, որին ոտքերս եւ մարդ ծրվեին, եւ մազ էր մնացել, որ քայլերս սայթաքեին։ Ինչու՞, ինչու էր հավատքի կյանքի մեջ այս մարդը հասել այնպիսի մի վիճակի, որ անդունդի եզրին էր կանգնել, իր հավատքի կյանքը գնալով պիտի կործանվեր։ Ինչի էր այդպես եղել նրա հետ։ Անօրենությունների շատանալով շատերի սերը կպաղի, զգուշ լինենք, սիրելիներ, մենք պիտի տեսնենք այդ անօրենությունները, բայց մեր միտքը պիտի հառած լինի Քրիստոսին։ Ասաֆի հետ ինչ էր կատարվել, ասում է, ես նախանձվեցի հպարտներին, երբ ամբարիշտների հաջողությունը տեսա, քանի որ իրենց մահվան ժամանակ էլ քուն չունեն, կներեք, թավ չունեն, մարմիններն էլ պարարտ է, ֆիզիկապես շատ առույգ էին, նրանք ուրիշ մարդկանց նման նեղության մեջ չեն եւ ուրիշ մարդկանց պես չեն տանջվում եւ ամբարտավանության մեջ են, իրենց սրտի խորհուրդները կամ մտածումները շատ ամբարտավան են, ծաղրանքով են խոսում եւ չարությամբ բռնության համար են խոսում, հպարտությամբ են խոսում եւ բերանները անգամ երկնքի դեմ, Աստծո դեմ բացում են եւ Աստծուն անպատվում կամ անիծում են, եւ ասում է, գործեր են անում եւ ասում են, Աստված ինչպես կարող է տեսնել այդ մեր արածը։ Այս անօրենները այսպիսի վիճակի մեջ էին աշխարհում, սիրելիներ, այսօր սրա 100%-անոց բաներն ենք մենք տեսնում, թե աշխարհի մեջ, թե Հայաստանում, գյուղում, թե քաղաքում, հիմնարկություններում, թե բուհերում, որտեղ որ գնաք,
անօրենությունը գնալով շատանում է, ուզենք թե չուզենք։ Բայց չենք ուզում, որ շատանա, բայց շատանում է։ Ինչից է գալիս, սիրելիներ։ Մարդը, մարդու սիրտը խաբեթա ու չար է։ Մեզ եթե մեր սիրտը կարող է խաբել, մարդը մտածում է, օրինակ ասում է, եթե ես կաշարկ վերցնեմ, մի քիչ հարստանամ, լավ կլնի, իմ թորներին լավ կլնի, ծորներին լավ կլնի, հետո տենում է, որ այդ կաշարքից հետո շատ վատ բաներ են կարող են տեղի ունենալ իր սերունդների վրա։ Կարող է ինքն էլ չտեսնի, բայց կարող է ազդեցությունը և հետևանքը, վատ հետևանքը լինել։ Եվ այս ասափը իրոք գայթակղվել էր, սիրելիներ, այս ասափը վատացել էր։ Ասում է, ես երևի իզուր տեղը, ասում է, իմ սիրտը մաքրեցի և դարձա հավատացյալ։ Եսօրվա լեզվով ասած, զուր տեղը, ասում է, քրիստոնյա դարձա։ Ինչի ասում է, որովհետև ես նախանձեցի այդ մարդկանց, երբ անբարիշտների հաջողությունը տեսա, միշտ հաջողության մեջ են, հարստություն են ավելացնում, և հիրավի զուր տեղը իմ սիրտս մաքրեցի և ձեռքերս անմեղությամբ լվացի, որովհետև ամեն օր տանջվում եմ և ամեն օր խրատվում եմ։ Պատկերացրեք, այս ասափը, այս սաղմոսը հետո է գրել, այս ապրումներից հետո։ Բայց ինչքան ծանր, տառապալիտ, դեպրեսիայի վիճակները ապրել այս մարդը, երբ որ նայել այս շրջապատի մարդկանց, որոնք Աստծուն թողել են, հլա մի բան էլ Աստծուն անպատվում են, անարդարություն են անում, անօրենություն են անում, հարստություն են դիզում, ունեցվածք են կուտակում, մարմինները առողջ է, մեռնելուց անգամ ցավ չունեն, հիվանդանոցների կարիք չեն ունենում, երբեմն ես ասած ասում եմ, ախր ես էլ ամեն օր նեղություններ ու դժվարություններ ունեմ, ամեն օր խրատվում եմ, բա իմ հարցը ո՞նց է լինելու։ Միթե ասում եմ, ես իզուր տեղը դարձա հավատացյալ, միթե ես իզուր տեղը մաքրեցի իմ սիրտը, միթե իզուր տեղը ես մեղքերս մի կողմ գցեցի, էլ ավեր մեղքերի մեջ ապրեի, ես էլ հարստություն դիզեի, ես էլ դրանց նման լինեի։ Այս մտքերը ասափի մեջ գնում գալիս էին, այս մտքերը այդ մարդուն տակնու վրա են անում։ Ինչի? Որովհետև ինքը սկսել էր նայել անօրենություններին, ինքը սկսել էր նայել աշխարհին, մեր հետ էլ այդպես կկատարվի և մենք անկում կապրենք, եթե դեռևս չենք ապրում, եթե մենք նայենք աշխարհին ու նրա մեջ կատարվող անօրենություններին, էլի ենք ասում, անօրենությունները պիտի կատարվեն, բայց մենք կարող ենք այդ անօրենությունների մեջի նայել Աստծուն, նայել Քրիստոսին, նայել մեր Տիրոջը, որովհետև նա ասում է, մեզ խոսում է տալիս, ով որ իմ հետևից գա, նա խավարի մեջ չի մնայլ, լույսի մեջ կքայլի, հարց Տիրոջը։ Միշտ աշխատեք խավարի մեջից տեսնել լույսը, տեսնել Քրիստոսին, հիշում եք Նարեկացու աղոթքը, բավական է, որ Ծաքիանս ծվեր ճաճան չփարքի քո ողորմության, ու ինչեր կարող են տեղի ունենալ։ Ու մենք, սիրելիներ, այս սաղմոսը գրվել է, որ մենք դասեր սովորենք, իմ կյանքի մեջ էլ է եղել, որ ես իրոք նախանձել եմ, իրոք նեղվել եմ, ընկճվել եմ, երբ որ նայել եմ անօրենություններին, անարդարություններին, ասում եմ, ոնց կլինի բա այն վիճակը, կարող ա զուր տեղը հավատացյալ դառա, սա սատանայի միտք է և մեղա Աստծո, որ մենք երբեմն կարող ենք տեղ տալ նման մտքերի։ Այո, սիրելիներ, մենք պիտի պատերազմենք, այդ մտքերը գերի դարձնենք և դնենք ներքև։ Ինչ արեց այդ ասափը, որ ազատագրվի, սիրելիներ, և մենք ինչ կարող ենք անել, որ եթե անգամ այդպիսի վիճակների մեջ ես, եթե անգամ տեսնում ես քո անբարտավան հարևանները կամ բարեկամները, որ անբարիշտ են, Աստծուն չեն ուզում հավատալ, և այսպես հաջողություններ ունեն, կարծես թե, դա թվացյալ է, չխափնվեք երբեք, ինչ անեմ ես այդ վիճակներում, եթե հանկարծ նախանձվել եմ նրանց, եթե հանկարծ ես նեղվածություն եմ ունեցել, ուր նայեմ, ինչ անեմ, այս ասափը շատ կարևոր մի քայլ արեց, սիրելիներ, կարող էր և չանել էլ այդ քայլը, կործանման կգնար, բայց փառք Աստծո, որ ինքը իր զավակներին շնոր է իջեցնում, ասում է, մի հատ ինձ քայլ արա, էլի, մի հատ դու մի քայլ անես, ես քեզ հազար քայլ կանեմ, ասում է Աստված, և այս ասափը մի քայլ արեց դեպի Աստված, մտավ Աստծո սրբարանը և ամեն ինչի վախճանը իմացավ,
տեսավ նրանց վերջնել, տեսավ իր վերջնել, եւ ինչ եզրակացության եկավ, ասում է, ես անասունի պես էի, ինքը միտքս կորցրել էի, ես Աստծո մտածողությունը դրել էի Նիկոմ, եւ աշխարհի մտածողությամբ էի նայում աշխարհին եւ նրա մեջ տեղի ունեցող երևույթներին եւ մարդկանց. Մենք ինչ պիտի անենք, սիրելիներ, մենք էլ կարող ենք այդ Ասաֆի նման մտնել Աստծո սրբարանը, այդ որտեղ է, կհարցնեք դուք, սրբարան է այստեղ, սրբարան է մեր տանը, երբ որ դուք ձեր տանը նստում եք, Աստծո հետ առանձնանում եք, սրբարան է այս գիրքը, եւ հիմա այդ սրբարանից կուզեմ Աստծո հետեւյալ խոսքերը կարդամ ձեզ, որ եթե դուք տեսնեք անօրենություններ, կամ եթե արդեն տեսել եք կամ ծանոթ եք նման բաների, ոչ թե ձեր սերը պաղի, այլ ավելի սիրեք Աստծուն, որովհետև դուք մի օր պիտի տեսնեք անբարիշտի եւ արդարի տարբերությունը, անօրենություն գործողների եւ սրբությամբ ապրողների մեծ տարբերությունը, դուք դա տեսնելու եք, սիրելիներ, կարող է հիմա մենք լավ չենք պատկերացնում, թե դատաստանը ոնց կլինի, ինչ կլինի, բայց դա լինելու է, որովհետև Աստված ասել է, դուք պիտի տեսնեք ինձ հետևողները, նեղությունների միջով քայլողները, անօրենություններին չնայողները, ինձ սիրողները պիտի տեսնեն այն անբարիշտներին, ովքեր չուզեցին դարձի գալ, ովքեր չուզեցին ապաշխարել, ովքեր չուզեցին Քրիստոսը ընդունել, դուք տարբերությունը կտեսնեք ձեր, որ գնում եք Հիսուսի հետևից, և նրանց, ովքեր մերժում են Հիսուս Քրիստոսին, տեսնելու եք այդ մեծ տարբերությունը։ Եվ հիմա այդ սրբարանի խոսքերով ուզում եմ ավարտել, հիմա կկարդամ Սաղմոս 37-ը, 73-ից որոշ կարդացինք, հիմա 37 Սաղմոսը, թող օրհնություն լինի այդ Սաղմոսը ամեն մեկից, և մեզ Աստծո խոսքը թող ազատագրի ամեն տեսակի կապանքներից, նամանավանդ ատելությունից, նախանձից, չգիտեմ, ընկճվածությունից, հուսահատությունից, որովհետև այսօր ես մեր նեղությունների մեջ, մենք բոլորս էլ ունենք, մեր ազգը ունի այսօր նեղություններ, եւ Սատանան ամեն օր մենք լսում ենք, թե ինչպես մարդիկ մեկ ինքնասպան է լինում, մեկը էս է լինում, ինչ է կատարվում, սիրելիներ, այս անօրենությունների մարդիկ մեջ մարդիկ շփոթվում են, չգիտեն ինչ անեն, եւ Սատանան քնաչի այդ չար զորությունը, այդ չար էությունը, գալիս եւ մարդկանց ասում է, վերջ, այլևս դու հնարավորություն չունես, վերջ, կյանքից վերջ, դուրու վերջ, բայց Հիսուս Քրիստոս ասում է, այն շողին նայր, այն լույսին նայր, այն ճառագայթին նայր, որ խավարի մեջ առկայծում է, Աստծո խոսքին նայր, Աստծո խոսքը իրեն գտնողներին ինչ է, հոգի եւ կյանք է սիրելու։ Չարերի համար մի նախանձվիր, ասում է 37 Սաղմոսի մեջ, մարդ ենք էլի, երբեմն նախանձվում ենք, Աստված ասում է, մի նախանձվիր չարերի համար, քանի որ նրանք խոտի պես պիտի կտրվեն, եւ կանանչ խոտի պես պիտի չորանան, տիրոջը հուսա, դրա փոխարեն, նախանձվելու փոխարեն տիրոջը հուսանք, եւ բարություն արա, երկրի վրա բնակվիր, և ճշմարտության մեջ տարածվիր, ճշմարտությունը Քրիստոսն է, Քրիստոսի մեջ տարածվիր, և տիրոջով ուրախացիր, քո ուրախությունը թող Տերը լինի, իմ կյանքի մեջ երբեմն եղել ապահել պահեր, ասել եմ, ես ինչ բանը ուրախանամ, են ինչ բանով, այսպես ծրագրեր, երազանքներ եմ ունեցել եմ այդ բաները, մի քիչ ուրախացել եմ, ենթադրենք օրինակ սա, ունեցել ես, ուրախացել ես, բայց դա էլ ժամանակավոր է, բայց երբ որ Տերն է լինում քո սրտի կենտրոնում և նա է լինում քո ուրախությունը, տիրոջով ուրախացիր, քանզի նա քո սրտի խնդրվածքները կտա, կտա, սիրելիներ, հավատացեք տիրոջը, և ասում է, տիրոջը հանձնիր քո ճամփան, և նրան հուսա, և նա պիտի կատարի, և դուրս պիտի հանի քո արդարությունը լույսի պես, և քո իրավունքը կեսօրվա պես, տիրոջը համբերիր, այսինքն դժվարություններից համբերիր, այլ կերպ ասած տիրոջը համբերիր, եթե Տերը թույլ է տվել կյանքի մեջ որևէ նեղություն, մի մտածիր, որ նա քեզ չի սիրում, այդ նեղությունը քեզ ավելի սրբացման է տանում,
Եթե դու ճիշտ ես գնում, այդ նեղությունը քեզ տանում է սրբացման։ Եթե դու խրատվում ես Տիրոջից, մի մտածիր, որ նա քեզ չի սիրում։ Դա հոր ծերն է մեր երկնավոր, եւ ուզում է, որ իր զավակները իր սրբությանը հաղորդ լինեն։ Այնպես որ մենք չթուլանանք սիրելիներ, երբ որ տեսնենք անօրենությունները, երբ որ տեսնենք նեղությունները, երբ որ դժվարությունները տեսնենք, Տիրոջը հանձնենք մեր ճամփան, Տեր, ասեմ, իմ ճանապարհները, այլևս իմ ճանապարհները չեն, իմ ճանապարհները ես տալիս եմ քեզ, եւ ուզում եմ քո ճանապարհը լինի իմ ճանապարհը։ Հիշում եք Հիսուսն ինչ ասեց. Ես եմ ճանապարհը, լիքը ճամփեր կան այս աշխարհի մեջ, ես այդպիսի մարդկանցից մեկն եմ եղել սիրելիներ, 20-25 տարի առաջ ես ճամփաներ էի ընտրում, եւ ապրում էի այդ ճամփաների մեջ, մտածելով, որ ճիշտ են, բայց ես կործանման էի գնում, եւ արդեն կործանված մարդ էի, եթե Քրիստոսի շնորհը ինձ չհաներ աղբի միջից, մեղքի միջից։ Նա այսօր պատրաստ է յուրաքանչյուրիս համար, միայն ասում է, հանձնեք ձեր ճամփաները ինձ, տվեք Հիսուսին, նրա ճանապարհը ընտրեք, եւ նրան հուսացեք, եւ նա պիտի կատարի։ Դուրս պիտի հանի քո արդարությունը լույսի պես, եւ քո իրավունքը կեսօրվա պես։ Տիրոջը համբերիր ու նրան սպասիր։ Սպասելը մի քիչ դժվար բան է սիրելիներ, բայց սպասեք, մի հուսահատվեք երբեք։ Գուցե Ասաֆը աղոթք էր արել, հետո տեսել էր աղոթքը մի քիչ ուշանում է, սպասելուց մի քիչ ներսրտվել էր, ես կոմ են կոմ էր նայել, մենք էլ ենք երբեմն այդպես աղոթք ենք անում, Աստված ասում է, համբերիր, սպասիր, գտամ, պատասխանը կգա, բայց մենք երբեմն անհամբեր ենք։ Հիմա Աստծո խոսքը, Աստծո լույսը մեզ ասում է, Տիրոջը համբերիր ու նրան սպասիր, եւ մի նախանձիր իր ճամփան հաջողությամբ գնացողին, եւ խափեություն անող մարդկանց մի նախանձիր։ Դադարիր քո բարկությունը եւ ներսրտվելդ վերջացրու։ Մի նեղանար, որ չարություն անել չփորձվես, քանի որ չարագործները պիտի կորսվեն։ Բայց Տիրոջը համբերողները երկիրը պիտի ժառանգեն, քանի որ մի քիչ ժամանակ հետո ամբարիշտը պիտի չքանա, նրա տեղը պիտի փնտրես ու պիտի չգտնես։ Բայց հեզերը, Քրիստոսին հետևողները, պիտի ժառանգեն երկիրը եւ խաղաղության առատությունով պիտի ուրախանան։ Ես աղոթում եմ, որ ամեն մեկի ստերը իրոք ես իր ճամփայով գնալու, իր կամքը տեսնելու, ճանաչելու, իր կամքը սիրելու, իր խոսքը կատարելու մեզ զորությունի չեսնի։ Խնդրենք այդ բանը իրենից սիրելիներ, եւ զորավոր քրիստոնյաներ լինենք, եւ գնանք այս ճանապարհը, եւ թող Աստծո խաղաղությունը մեզ ուղեկից լինի այսուհետև մինչև հավիտյանս։ Տերը թող ամենքիս արժանացնի իր երկնային արքայությանը, փառավորվի Հայրը, որդին, Սուրբ Հոգին, ամեն։